Ծրագիրը իրականացնվելու է 9 ոլորտներում, որից 3-ը մենք արդեն ի սկզբանե նախանշել ենք, դրանք արդարադատություն, կրթություն եւ բիզնեսն է։ Բիզնեսի մեջ հասկանում ենք հարկային, մաքսային լիցենզիաներ եւ ազատ մրցակցություն։ Այն 6 ոլորտները արդեն մենք քարտեզագրման փուլում պիտի վերհանենք, հասկանանք։ Եվ վեբինարներ են կազմակերպվելու այդ ինկուբատորներում, որտեղ հավանաբար Skype-ով ուրեմն այսպես կանցկացվեն քննարկումներ եւ ուղղ ինչ-որ ուսուցումներ նաեւ Երևանից փորձագետների եւ Չեխիայից փորձագետների հետ, եւ Չեխիայի մեր գործընկերները ներկայացնելու են իրենց փորձը հասարակական կազմակերպությունների գործունեության, պետության կամ համայնքի հետ փոխգործակցության, ասեմ, որ Չեխիան բավականին լավ առաջադեմ փորձ ունի այս ասպարեզում, որը նաև մեր համար կարող է ուսանելի և հետաքրական լինի։ Բացի դրանից, որոշակի գրաֆիկով պարբերականությամբ այն կազմակերպությունները, որոնք կարիք ունեն գրասենյակային տարածքի կամ ինտերնետից օգտվելու, համակարգչային տեխնիկայից օգտվելու, կունենան այդ հնարավորությունը և կարողանան գան անվճար այդ ծառայություններից, այդ հնարավորություններից օգտվել։ Բացի դրանից, մարզերում յուրաքանչյուր ամիս լինելու են մարզային համապատասխան մասնագետների, պաշտոնյաների հետ հանդիպումներ։ Ինչ խնդիրներ այսօր կան ներդաշնում, որոնք խանգարում են ձևավորել հասարակական կազմակերպություններին ավելի ամուր ու պենսիոնալ կոալիցիաներ։ Մի քանի խնդիրներ կարելի առանձնացնել, իհարկե, հենց կոալիցիաների զարգացման տեսանկյունից։ Առաջինը նաև, որ կան հստակ կազմակերպությունների կողմից իրենց առջև դրված խնդիրները, այսինքն կա կարճաժամկետ խնդիր, որը որ դրվում է իրենց առջև հասնել արդյունքի, դաուրեզրության մեջ փոփոխությունը կլինի, քաղաքականության փոփոխություն կլինի, թե ինչ կլինի եւ այլն, որոնք որի նպատակով իրենք հավաքվում են, ստեղծում են որևէ մարմին, կոալիցիա կդնեն, կառուցած կդնեն, թե ինչ կլինեն, դա երկրորդական հարցը, եւ փորձում են լուծել այդ խնդիրը։ Կա երկարաժամկետ խնդիրներ, որոնք մի քիչ ավելի պահանջում են համբերատարություն, ռեսուրսներ, ցանկություն, սեփական ամբիցիաների դրսևորման ինչ-որ որոշակի բաներ եւ այլ գիտելիքների եւ հմտությունների։ Հետեւաբար այստեղ արդեն առաջանում են խնդիրներ, այսինքն առաջանում են խնդիրներ մասնարարպես ինչպես դա կառավարել, այդ կոալիցիան ինչպես կառավարել, ինչպես բաշխել դերերը ու ֆունկցիաները եւ նմանատիպ բազում խնդիրներ, որոնք ի սկզբանե առաջին հայացքից ոնց որ ձևավորում են կազմակերպությունները շատ գաղափարի շուրջ հավաքված մարդիկ, արագ միանգամից ոգևորված, այսպես ասած, այո, հավաքվենք, եւ հետո երբ որ տեսնում են պարտականությունները ավելի շատ են, քան իրավունքները, իրանք հասկանում են, որ չէ, ոնց որ թե իմը չէր, ես գնամ իմ գործով զբաղվեմ, իմ գրանտը մնաց, եւ սկսում են բոլոր տեսակի պատճառաբանությունները։ Խնդիրը ինչու՞ն է, որ կարճաժամկետի պարագայում ավելի արագ եւ ավելի հնարավոր է դառնում հարցը լուծել, ցանց կլինի, թե կոալիցիա կլինի, կոալիցիային տարբեր ձևեր կլինեն, դա ավելի արագ է ստացվում, իսկ երկարաժամկետի պարագայում առաջանում են այդ բազում խնդիրները։ Հիմնականում կարող ասել սոցիալական ձեռնարկատության ոլորտում ինքը բացարձակապես նոր մոտեցում է եւ նոր մտածելակերպ է պահանջում, քանի որ այս պարագայում սեփական շահը մի կողմ դրած, մարդը փորձում է նաեւ իր համայնքին օգնել առաջին հերթին, ոնց իր առաջնային նպատակը հենց դնում, ու այս տեսանկյունից ինքը որպես նոր մշակույթ բավական շատ բարդ գործընթաց է, եւ ինքնին այս որոշակի ինչերն են խանգարում, իհարկե կարող ասեմ, այս կարծրատիպերը, այսինքն թե բիզնես հիվարման Հայաստանում ընդհանրապես, որտեղ իհարկե կան որոշակի խնդիրներ, սակայն այնքան վատ չեն, հա, ինչքան որ մարդիկ են պատկերացնում, եւ բավական զարգացում են աստիճանաբար ունենում, բայց սոցիալական ձեռնարկատության ոլորտը ինքնին բավական, այսինքն նոր, շատ նոր է, եւ գրեթե 2-3 տարի է կամ 5 տարի է, որ Հայաստանում կարող ենք ասել, որ զարգացում է ապրում, եւ որպես այդպեսին դաշտը կարող ենք ասել ինքը լրիվ բաց է, որտեվ օրենսդրական դաշտում կարգավորված չէ, ոչ մի փաստաթուղթ պետական նույնիսկ չկա, որտեղ սահմանված կլինի, թե սոցիալական ձեռնարկատության տակ ինչ ենք հասկանում, եւ որպես այդպեսին այն առանձին կատեգորիա այդքան շատ դեռ որ չի դիտվում։ Կոալիցիա ասածը պետք է հասկանալ, թե ինչքանով ունի իր ազդեցությունը եւ ինչ ծածկողականություն ունի հասարակության լայն շերտերի համար, այսինքն եթե մենք չունենք նմանատիպ խնդիր, որը հասանելի է դարձնելու փողոցով քայլող մարդու խնդիրների լուծումը, հա, ուղիղ ճանապարհ չի առաջարկելու կամ աշխատանք չի ուղղորդելու դրա համար, հավա դրա համար կան միություններ, տարբեր տեսակի կազմակերպություններ, սա մեկ։ Երկրորդ, կոալիցիայի մոդելը կարող է լինել հետևյալ կերպ, հա, որ
իմ կարծիքով կոալիցիան կարող է կառավարվել միայն գաղափարով, այսինքն երբ որ իրան ֆորմատ ինստիտուցիոնալ ձև բովանդակություն է տալիս, ինքը արդեն դառնում է հերթական մեկը, որը որոշակի դրամական միջոցների ներդրումից հետո կամ էլի է ուզելու կամ դառնալու է հերթական սպառող եւ ծախսային մասը, չգիտեմ, որ դրամաշնորհատուի հիմնադրամի մնացածի համար։